Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Աշտարակ կատարած այցելությունների ժամանակ մեզ հարց ուղղվեց, թե ինչ արեց Սամվել Կարապետյանը 44-օրյա պատերազմի ժամանակ։ Հենց այս հարցի բարձրացումը արդեն ցույց է տալիս, որ մենք սխալ ենք։ Որ մենք սխալվել ենք, որ չենք պատմել, չենք ներկայացրել, թե ինչ արեց Սամվել Կարապետյանը Հայաստանի պաշտպանության համար 44-օրյա պատերազմի ժամանակ։ Որպեսզի արդարացի մեր հասարակությունը իմանա, ես մի հատ հարց եմ ուզում տալ։ Կարող ենք դիմել այն ժամանակվա Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնյանին եւ ասել. կա արդյոք անհատ, որ ավելի շատ աջակցություն է տվել Հայաստանի պաշտպանությանը, քան Սամվել Կարապետյանը։ Կա անհատ ավելի, որ ավելի շատ օգնություն է տվել հայկական պաշտպանական համակարգերին եւ Հայաստանի պետությանը 44-օրյա պատերազմի ժամանակ, քան Սամվել Կարապետյանը։ Սա կարևոր է մեր հասարակության համար, որ իմանանք։